Հուլիսի 21-ից 23-ը ոստիկանության կոտայքի բաժնում երկու գողության և մեկ գողության փորձի դեպք գրանցվեց։ Հուլիսի 21-ին վերին Պտղնի գյուղի մի խանութից անհայտ անձինք փորձել էին գողություն անել, սակայն ինչ-ինչ հանգամանքներից ելնելով գործն ավարտին հասցնել չէին կարողացել։ Նույն օրը բաժնում ազանգեր ստացվեցին նաև, որ հափշտակել էին Ռոսիայի և երիտասարդական փողոցներում կայանած Մերսեդեսների անիվները։ Գողությունը կատարած անձանց և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումներով պարզվել է, որ նշված հանցագործությունները կատարել են Երևանի բնակիչ Աշոտ Բունյատյանը իր անչափահաս ընկերոջ Արթուրի հետ։ Օգոստոսի 2-ին հարազատների հետ տարված բացատրական աշխատանքի շնորհիվ կասկածյալները ներկայացել են ոստիկանության կոտայքի բաժին և խոստովանել կատարածը։ Փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր, քննությունը շարունակվում է։